Հիմա ես ուզում եմ խոսեմ մեկ անձնավորություն, որը այս շաբաթա վերջին բարկանում է ինքը security ընկերություն ունի, այսպես տեսնում եք այս անձնավորությունը, եւ գնում է օրենսդիր մարմինների դուրը թակում է եւ կրակում է։ Ինքը լրի ոստիկանի հագուստ է հագած լինում եւ մեքենա է քշում, ինչ որ պոլիսի լույսերը, այդ կարմիր լույսերը եւ այլն բոլոր ունենում է։ Սովորաբար, եթե պոլիսը պետք է գնա մեկի դուրը թակի, անպայման երկու ոստիկան են լինում, միայնակ ոստիկան չի գնում, մեկի դուրը թակի ժամը առավոտյան ժամը 2-ին։ Ուրեմն այս օրենսդիր մարմնի անդամները մեկը տեսնում է առաջին տեղը որ գնում է ես գիշերին ժամ ասացի 2-ի մոտ տեսնում է զարմանում է որ մենակ եկել է մեկ ոստիկան միայնակ եկել է դուրը չի բացում բայց ինքը կրակում է ամենայն դեպս երբ որ տեսնում է դուրը չեն բացում կրակում է եւ այդ անձը մեկ տղամարդ անձնավորություն որը անունով եւ կրակում է ինքը եւ իր կինը երկուսն էլ վիրավորվում են բայց բարեբախտաբար չեն մահանալու իսկ գնում է մի ուրիշ տեղ դուռ է թակում բախտի բերումով այդ օրենսդիր մարմինը տանը չի լինում այդ գիշերը ու գնում է երրորդ կենտրոն երրորդ տեղ այնտեղ նրանց մեկ ներկայացնի տան անդամների խոսնակը նահանգային նրան կրակում է սպանում է իր ամուսնուն էլ սպանում ուրեմն երկու հոգի մահանում են երկու հոգի վիրավորվում են երկու հոգի բախտ են բերում տանը չեն լինում ցանկ է իր ձեռքում ունենում բոլոր նրանց որ կրակել է կամ ուզում էր կրակել բոլորը դեմոկրատներ էին թվում է մինչև հիմա դեռ հստակ չի ասել բայց անցյալում արտահայտվել էր որ ինքը բարկացած էր սա Մինեսոդա նահանգում է տեղի ունենում անգամ նահանգապետը իրեն մեկ կոմիտեի անդամ էր նշանակել եւ այդ անձիկ ինչ որ սենատորը որ վիրավորվել է իր հետ նույն մեկ հանձնախումբի մեջ է եղել այսպես բոլորը ասացին որ կրակել են դեմոկրատ են եղել ցանկ է ունեցել 40 հոգու որ պիտի գնան նրանց էլ սպանի բայց երևի էլ առիթ չի եղել հետո թողնում փախնում է թաքնվելներ 2 օր 3 օր փնտրում են իրեն վերջիվերջո կարողանում են գտնեն հիմա ես այստեղ ուզում եմ ցույց ցուցադրել ամենամեծ manhunt այսպես իր գրություններն եք տեսնում որ անուններ է գրել եւ ասել է ինչ պիտի անի այստեղ տեսնում եք օրենսդիր մարմնի անդամներից կրակեն են եւ դուռ որ թակում էր ասում էր պոլիսն է եւ դուռը բաց արեք այսպես տեսնում եք այնտեղ երբ որ գնացել էր մազերը նաև թաքցրել է միտեղ դուրը չեն բացում որտեվ կասկածում են այսպես հետո մեքենայի մեջ գտնում են տեսեք այդտեղ մաշինգան ունի հրացան ունի ատրճանակ իր մեքենայի վրա նաև գրած էր license plate գրած էր police այսպես տեսնում եք ամենայն դեպս այս ոչրագործին ձերբակալեր են եւ ինչ որ ասացի Մինեսոտայի պատմության մեջ այդպես հարյուրավոր ոստիկան դուրսանի տեսնում եք գլուխը հատկապես դա մազեր ունի բայց եթե տեսնում եք տեսեք հատկապես ուրիշ տեսակ է սարքել որ չկարողանան ճանաչեն իրեն եւ գնացել էր այստեղ տարածքում թաքնվել էր իրեն տնից շատ հեռու չէր բայց ամենայն դեպս թաքնված է լինում մեկը տեսնում է զանգ է տալիս հետո ոստիկանությունը գալիս են փնտրում են անմիջապես այսօր առավոտ իրեն դատարան տարին եւ ինքը ասել մեղավոր չի հիմա տեսնում եք մազուն եւ դատախազությունը այս վերաբերյալ ասում է որ Կիրակի գիշեր աշխատեցին գտնեն առաջին տեղը որ գնացել է դեմոկրատ state senator John Hoffman-ի տունն է գնում որ ինչ որ ասացի այդ սենատորը անդրադառնում է որ այսպես պոլիսը եկել է դրայվի մեջ լույսը չի անջատում հետո կանչում է որ դուռը բաց արեք այսպես
this is the police ինչ որ ասում էր զարմանում է դուրը չի բացում բախտը բերում դուրը չի բացում 8 անգամ կանչում է եւ ահա այսպես բախտավոր է անձը որ գրակում է բայց առավոտ 2-ից 24 անց գնում է մեկ ուրիշի տուն եւ գնում է մեկ տեղ որ պոլիսը գալիս է պոլիսը զարմանում է որ դրայվեի մեջ մեկ ուրիշ պոլիսի մեքենա կա որտեղ պոլիսներին երբ որ մեկին լուր են տալիս մնացած գիտեն ում են ղրգեն այդտեղ արդեն գիտեն ով պիտի եթե այդտեղ լինեն 3-ից 30 րոպե անց Belter այս անձնավորության անունն է գնում է State Representative Melissa Hortman եւ այսպես ներկայացնի տան անդամ էր իհարկե գրակում է ընտանիքի ամուսնուն եւ իրենը սպանում է այսպես տեսնում եք դժբախտություն ինչ որ պատահին է բոլորը ատրճանակ ունեն բոլորը բարկացած են ինքը իրեն ընտանիքին գրում է որ ես գնում եմ պատերազմ այստեղ մի մեքենա է գնում տարբեր վերցնում է իր գլխարկն են գտնում Եվ հետո մի հեծանիվ նաև սկուտեր ավել շուտ վերցնում է այս մեղավորն է ինչ որ հիմա պիտի տատավարության տան որ կամ սմահբան դարգություն պիտի լինի կամ ուրիշ մեծ պատիժ պիտի պատահի ասացի նաև քաշ փող է ունենում $10,000 մեքենայի մեջ է լինում երբ որ գտնում են հիմա ինչեր մտածեն ինչու էր այդքան գումար է հետը տանում նաև այսպես իրեն կնոջը նաև խոսեն են բայց թվում է որ նրանք տեղյակ չեն եղել կինը երեխաները ուրեմն իրենց հետ խոսեն են եւ իրենք օժար կամքով խոսեն են որտեվ անձը կարող ասի չեմ ուզում խոսեմ փաստաբանը սպիտի կա հետո տատարան գնան եւ այլն բայց կինը ինչ որ հարցերն են պատասխանել ես ուզում եմ ցույց տալ հիմա հեղեղը Տեղեր տեղի ունենում եւ տեղի ունենում այստեղ տեսնում եք անցնենք առաջ հեղեղը տեղի ունեցող հեղեղը սպանել է 6 հոգու Վիրջինիա նահանգում այստեղ տեսեք խոշոր հեղեղ մեքենաներ ծառեր շենք տապաններն են այ շենքը եւ կտեսնեք տան միջից ջուրը այնքան բարձրացել էր մյուս կողմից իջնում է տան միջից տեսեք այսպես տան միջից ջուրը գալիս է state of emergency մարդկանց ասեն են Իրանան գնան ավել բարձր տարածքներ Վիրջինիայում եւ նաեւ Մինեսոտայում տեսեք այս մեքենան ինչ վիճակի է բերել խանութները այսպես դժվար կացություն տեղի ունեցող այդ շրջաններում Ես մի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, Իսրայելը հարձակվել է Իրանի վրա եւ դեռ շարունակում է ռմբակոծել, դրա մասին խոսեմ։ Ծրագիրը հովանավորում է Prime Pharmacy հովանավորում է ծրագիրը։ Եթե դուք տեղատոմս են ձեզ տվել բժիշկը, պիտի տեղ վերցնեք, զանգահարեք այս հեռախոսահամարին 818 600 777 Իրենք ամեն ինչ կարող են բերեն ձեր տուն, այսպես մենակ պետք է հեռացայինեք տեղատոմսը իրենց տակ, որպեսզի ձեր տեղերը ձեր տանը բերեն։ Իրենք խոսքը տանում են, որ ամենալավ սերվիսը ձեզ տան, առաքումը եթե կան վճարը կբերեն տանը, հեռախոսը 818 600 777 հեռախոսահամարն է։ Գտնվում է այս տեղատունը Highland եւ Glenox փողոցի ճիշտ հատման կետում է գտնվում։ Երևան Shipping հովանավորում է ծրագիրը։ Երևան Shipping ձեզ առաջարկում է օթանավով կարող եք ծանրոց խրկել $2.99 է pound-ը ինչ որ վճարում է։ Սա մոտավորապես համավասար է ինչ որ նավի միջոցով ուղարկեք, իրենք էլ նավի միջոցով ղրկում են։ Կարող եք իրենց միջոցով ուղարկեք։ 3 ամիս մոտարապես տևում է մինչև ձեր ծանրոցը հասնի։ Այսպեսով մի քանի օրից հետո ծանրոցը ձեր ազգական բարեկամը կստանա Հայաստանում։
եթե գումար պիտի փոխանցեք $100-ին ընդամենը $1 են չարժանում, ուրիշտեղ 3.5-ից $5 են չարժանում, ուրեմն եթե $500 ուղարկեք իրենց միջոցով $5 կտակ, իսկ ուրիշտեղ գնաք $100 փոխանցեք $5 պիտի տակ, մեծ տարբերությունով խիստ իջեցրել են այս գիները, նաև եթե պիտի տեղափոխվեք Հայաստան կամ ուզում եք ղրկեք շկաֆներ, սեղան, գրասեղան, աթոռ, ինչ որ դուք տան ունեք, մեքենա ուզում եք ղրկեք, իրենք ամենաէժան գինն են առաջարկում բոլոր այդ ինչ որ ունեք ձեր տանը ղրկեն Հայաստան, փորձեք ուրիշտեղ հարցրեք, իրենց հարցրեք, շատ գինը իջեցրած է, ինչպես ամեն ինչ գինը իջեցրել են, այդ տեսակով նաև կարող եք ղրկել։ Քարավան ռեստորանն է ովանավորում ծրագիրը, Grand View եւ Glenox փողոցի ճիշտ հատմանկետում է գտնվում, այսինքն Glenox փողոցի վրա է Grand View-ի հատմանկետին մոտիկ է 1108 West Glenox փողոց գտնվում է։ Կվերադառնա։ Նախագահ Թրամփը բանակցության մեջ էր Իրանի հետ եւ պետք է Կիրակի օրը նաև հանդիպեին ատոմական ռումբ ունենալու կամ չունենալու մասին ավել շուտ Ամերիկա եւ Իրանը բանակցում էին եւ Կիրակի օրը պետք է հանդիպեին, բայց նախագահ Թրամփը ասել էր, որ Իսրայելը սպառնում է, որ ուզում է հարձակվի Իրանի վրա, ատոմական կայանները վերացնի եւ ինքը ասել էր, որ չէ, սպասեն մինչեւ այդ բանակցության ավարտը, որ տեսնեն կարող են այսպես խաղաղորեն Իրանին խրախուսեն, որ ատոմական ռումբ չի կարող ունենա եւ բնավ չի կարող հարստացնի ուրանիումը։ Իրանը այդ բանակցության մեջ հարցը այս էր, որ խաղաղ աշխատանքի համար, եթե մինչև 3.69% հարստացնում են էլեկտրականություն ստեղծելու, ինչպես Ամերիկա աշխարհով մեկ էլեկտրակայանները որոշը ատոմական էլեկտրակայաններ են, Իրանն էլ ասել էր, դա պետք է մենք ունենանք, դա չենք կարող անցնել դրանից։ Ամենայն դեպս թվում է, որ գիտեք Իսրայելը ինչ ուզում է անում է, կարևոր չէ Ամերիկա ով է նախագահ, ով նախագահ չի, իրենք ինչ որ կարծում են իրենց պետք է այդ գործը կատարում են։ Այսպես տեսնում ենք, թվում է, որ Թրամփը նաև լուր չի ունեցել, թեև հետո Թրամփը ասում էր 24 ժամ առաջ ինձ ասացին, բայց իրեն հարցրելին երբեք այդպես չէր ասել եւ մեկն էլ չի ասել Թրամփը լուր է ունեցել նախքան հարցակում։ Ամենայն դեպս ուրբաթ օրը հարցակվեցին, այսօր 4-րդ օրն է եւ այսօր նաեւ հարցակվում էին։ Ես որոշ կետերը, որտեղ Իրանը աշխարհի ամենամեծ երկրներից մեկն է, ամենամեծը չի, բայց մեծ երկիր է Իրանը, շատ մեծ տարածք ունի, ինչպես տեսնում եք այստեղ եւ այդ ռմբակոծումները ես ուզում եմ սա Իրանն է, հետո Իսրայելն է, կտեսնեք այնտեղ ինչ որ տեսնում եք ամենակարևորը Իրանի, որտեղ ատոմակայանը կամ ատոմ ռումբը կամ հարստացնում էին ուրանիումը, ամենակարևոր կետը Նաթանզ այստեղ տեսնում եք, որ առաջին վայրկյանին Իսրայելը հարձակվեց այս կետին, ուրբաթ օրը, երբ որ սկսեցին։ Թեհրանում տեսնում եք տարբեր տեղ նաև այդպես ուրանիումի կամ ատոմակայանների հարց կար այստեղ Թավրիզում, այստեղ տեսնում եք Թավրիզն է, հետո արևմտյան մասում տեսնում եք այս ամեն կետ այն հարձակումներն է, ինչ որ Իսրայելը կատարվելն է եւ նաեւ ամենահեռավորություն դեպի Աֆղանստանի մոտ Մաշհադ ուրիշ կայան այնտեղ ռմբակոծել են, այստեղ տեսնում եք Հարավում Խուզեստանի շրջանը ռմբակոծել են այստեղ, այսինքն եւ ավելցած Քերման այդ շրջաններում նաեւ ռմբակոծել են։ Իսկ Իրանը ընդհանուր 350
հրթիռ Իրանից դեպի Իսրայել ուղարկեն են, որ այստեղ տեսնում եք Թել Ավիվ, Հայֆա եւ Երուսաղեմ նաեւ Իրանը կարողացել է, գիտեք, Ամերիկան գմբեթ է սարքել 5 բիլիոն դոլար Ամերիկան հատկացրեց այդ գմբեթը, որ ինչ հրթիռ որևէ տեղից գա դեպի Իսրայել, օդի մեջ կարողանում են սարքավորումը օդի մեջ վերացնի այդ ռումբը, ինչ որ որևէ տեղից գալիս է։ Այդ 350 ինչ որ դեպի Իսրայել ղրկենեն, մի քանիսը կարողանում է ճեղքի այդ գմբեթը, որ հիմա նայում են տեսնեն ինչու այդպես եղավ։ Այսինքն կուսումնասիրեն եւ կսարքեն մի տեսակ, որ էլ չպատահի ապագային։ Հիմա դեռ ուսումնասիրություն է, մի մասը շատ փոքրիկ այդ 350 հրթիռ ինչ որ Իրան ուղարկեց դեպի Իսրայել, կարողացավ այդ գմբեթի միջից մտնի եւ 24 հոգի Իսրայելում մահացել են, մի մոտարապես այդքան մի քիչ ավել վիրավորվել են։ Իրանում 350 առնվազն 350-ից 500 մարդ մահացել է եւ 1000-ից ավել մարդ վիրավորվել է Իրանում։ Հիմա ես ուզում եմ Թեհրանի շուրջը ցույց տալ, տեսնում եք, այստեղ անունները գրված է Շահրաք Շահիդ, այստեղ գրված է Թեհրանի ինքը կենտրոնը, Մեհրաբադ, որ օդանավակայան է, ռմբակոծված է, եւ այսպես ուրիշ արագից շրջանները Թեհրանի, այսպես Իսրայելը, այստեղ մեծ զտարան, որ հրդեհի ենթարկվեց, զինվորական բեյս, Փարչին, տեսնում եք այստեղ զինվորական այս Թեհրանի շուրջը ռմբակոծված է, ամենակարևոր ասացի Նաթանզը, որ շատ խորքում Իրանը այդ ուրանիումը հարստացնում էր։ Հիմա անցնենք Իսրայելի տարածքն եք տեսնում, այստեղ տեսնում եք Իսրայելի տարածքները, ինչ որ Իրանը ռմբակոծեն է, տեսնում եք տարածքները այստեղ տեսնում եք, այսպես Թել Ավիվի մոտ եւ Երուսաղեմի մոտ ռմբակոծեն է, սա մի կետը մեծացրած այստեղ տեսնում եք Իսրայելն է, այս փոքրիկ մասը որ ռմբակոծեն է, մեծացած է, որպեսզի դուք կարողանաք տեսնեք Իրանը որտեղ է արձակվել, ուր է արձակվել։ Սա ընդհանուր պատկերներ ուզեցի, որպեսզի դուք իմանաք, ով հիմա վիդեոն պիտի ցույց տանք, ով որտեղ է արձակվել, որտեղ են ռմբակոծել այդ երկու երկրների, այսպես տեսնենք հիմա, անցնենք առաջ։ Իրանի տելևիզիոնն էր սա, որը այս կինը խոսում է, այդ խոսելիս Իսրայելը երբ ռմբակոծում է տելևիզիոնի, Իրանի կառավարական տելևիզիոնի կայանն է, որ ռմբակոծում է, տեսնում եք այստեղ մտնում է ամեն ինչ։ Սա մեկ ուրիշ կայանից կարողանում են նորից մտնել ու աշխատանքը շարունակել։ Այստեղ տեսնում եք Իրանի տարածքները, ինչ որ Իսրայելը ռմբակոծել է։ Բնականաբար Իրանի երկինքը հիմա Իսրայելը շտությամբ օդանավները գալիս ու գնում են։ Հիմա երբ օդանավները գալիս են, տեսնում եք, այստեղ Թեհրանն եք տեսնում, որ ռմբակոծեն է, նախապես տեսակ շենքեր եք տեսնում, իսկ երբ որ ռմբակոծեն են, բոլորը հրդեհվել են, ռմբակոծեն են, բանջիպ թողել, այսպես մեծ վնաս է հասել Իրանին այս ռմբակոծումների։ Այաթոլլահ Խամենեին տարին են մեկ ապահով տարածք են տարել, իրեն ընտանիքի հետ թաքնված է։ Ամերիկան, Իսրայելը ասել էր, որ ուզում է իրեն վերացնի, այս Այաթոլլահ Խոմենեին, Թրամփ ասում է, ես ասել եմ, որ երկրի ղեկավարին չհարձակվեն, բայց Իսրայելը ասում է, Նաթանյահուն ասում է, որ եթե իրեն վերացնենք, էլ մենք չենք շարունակելու պատերազմը, իրեն վերացնելով պատերազմը end the conflict տեսնում եք, եւ չի երկարաձգվելու այս պատերազմը,
չենք շարունակելու, երբ որ իրեն վերացնենք, բայց ինչ ասացի ամերիկան Թրամփը ասեն է, անցյալ անգամ ասել մի հարցակվեն է, հիմա երևի փնտրում են։ Եվ Ամերիկան ռումբեր ունի, խոշոր ռումբեր ունի, այստեղ տեսնում եք ռմբակոծումներ, ինչ որ կատարվեն է, շենքերը ինչ որ վնասվեն են, տեսնում եք աշխատում են փլատակների տակից մարդիկ տիակներ անեն։ Ամերիկան ունի միակ երկրներից է, որ հիմա քիչ հետո դա բացատրեմ, որպես պետք է ցույց տամ, այստեղ Իրանն եք տեսնում տապալված շենքերը, հողի տակ մնացած հանրություն, մարդիկ, տուժողները այնտեղ տեսնում եք, սա նախապես 12 բարձրաստիճան գեներալներին վերացրին, հետո այդ ռմբակոծումները, նավթի պահեստը եւ այլն հետո այդ ռմբակոծումները տեղի ունեցավ։ Հիմա Իրանը Ղաթարին եւ նաեւ Քաթար երկիրը մի վարքյան սպասեն Քաթար երկիրը եւ Օման երկրի ղեկավարների հետ ասեն է, որ իրենք ուզում են, որ այս բանակցությունները խաղաղական բանակցություններ շարունակեն, բայց Թրամփը ասում է հիմա ուշ է, բայց կարող է շարունակեն բանակցություն, բայց կարծում է, որ ուշ է հիմա։ Եվ միայն այն, որ իրենք կանգնեցնեն ամեն այդ ատոմական հարստացման աշխատանք կանգնեցնեն, հետո ուզում է շարունակի, եթե խոսի։ Իսկ ես ուզում եի բացատրել, որ Ամերիկան ունի ռումբը, երբ որ գցում են, այդ ռումբը, որ հասնում է շենքին, հասնում է գետնի վրա, հետո պայթում է։ Ուրեմն սովորական, երբ որ ռմբակոծում են, այդ ռումբը տիպչում է շենքին, տիպչում է գետնին ու պայթում է, իր շրջապատում ամեն ինչ վերացնում է։ Իսկ Ամերիկան ունի այսպես խելացի ռումբ ունի, որ հերվից կոնտրոլ են լինում, որ այդ ռումբը այս վերջին 10 քանի տարին ավել կատարելա գործված է, որ ռումբին ուղարկում են, պատկերացնեք, տիպչում ասացի, ռումբը տիպչում է գետին, պայթում է, այդպես չի, սա ծակում գնում է խորք եւ ասում են որտեղ պայթի, օրինակ 200 մետր, ինչ որ Հասան Նասրոլլա Բեյրութում Իսրայելը այդ ավել թեթև տեսակ ուներ, ոչ թե այն որ Ամերիկան ունի, որ այդ ռումբը գնում է ավել խորք ու պայթում է եւ Հասան Նասրոլլա եւ բոլոր այս ղեկավարությունը Հեզբոլլայի այդպես սպանեց Իսրայելը։ Հիմա Ամերիկայից այդպես ռումբ է ստացել կամ ստանում է, որպես է այդ ռումբով կարողանա Խամենեին գտնեն, որ որտեղ կա եւ որտեղ որ թաքնված լինի կարող է վերացնի, նաեւ այս ռմբակոծումները ինչ որ կատարվեն, ասում են այդ ատոմակայանը ինչ որ Իրանը ունի, վնաս չի ասել, որտեղ իրենք շատ խորքում են, գիտեին որ մի օր պիտի ռմբակոծեն կամ արձակվեն, շատ խորքում է այդ հարստացումը Նաթանզում, ուրիշ տեղերում տեղի ունենում, այդ տեսակ ռումբը օգտվեն, որ լրիվ վերացնեն ամեն ինչ։ Հիմա Խամենեին կլինի, այդ ատոմական կենտրոնները կլինեն, բոլոր այդ ռումբերով, եթե օգտվի, վերացնելու է ամեն ինչ։ Ես ուզում եմ շարունակել խոսել G7, 7 մեծ տնտեսություն ունեցող երկրները այս ամեն տարի ժողով են ունենում, այս տարի Կանադայում տեղի ունենում այս ժողովը, ինչ որ տեսնում եք G7 2025 Կանադայի երկրում այդ Քանասկիս քաղաքում տեղի ունեցող է, այդ ժողովին մասնակցած է, պատերազմը դեռ շարունակվում է, նաև այդ մասին խոսեցին։ Այդ մասին խոսում էին, բոլորը համաձայնվեցին, որ այս հայտարարություն տան եւ այս հակամարտությանը այս հզոր երկրները առաջարկեն, որ դադարեցնեն այս պատերազմը, բայց նախագահ Թրամփը ասաց, որ ես չեմ ստորագրելու այդ եւ չի ստորագրում։ Հիմա ներկաներ ամենահզոր երկրներն են, պատկերացրեք Ամերիկա, Կանադա, Անգլիա, Ֆրանսիա, Իտալիա, Ժապոն եւ Գերմանիան անդամ են։
նախկինում, այսինքն մինչև 2014 այն վերջին տարիներում նաև ընդունել էին Ռուսաստանը, դարձել էր 7-նյակները դարձել էին 8 երկրներ 2014-ին, երբ որ Ռուսաստանը Ղրիմը Քրայմիան գրավեց, Ռուսաստանին դուրս անեցին։ Թրամփը ասում է, որ սխալ գործընար է, որ Ռուսաստանին հանեն այդ խմբից եւ առաջարկում է, որ ինքը հիմա միջնորդ դառնա, Պուտինը միջնորդ դառնա այս երկու երկրների մեջ, այսինքն Իսրայել եւ Իրանի մեջ միջնորդ դառնա պատերազմը ավարտի բերելու։ Այսպես տեսնում եք էսկալացիա կամ անընդհատ էսկալեյթ է լինում այս պատերազմը, այսպես տեսնում եք Թրամփը Կանադայում, գիտեք Թրամփը ասել էր, որ ցանկություն ունի, որ Կանադան դառնա Ամերիկայի 51-րդ նահանգը, իսկ հիմա այդ մասին չի խոսում այստեղ, որովհետև գիտեք վարչապետը Կանադայի խիստ դեմ է այդ հարցին, վարչապետին եք տեսնում նորընտրյալ վարչապետը Կանադայի այստեղ, որ աշխատում էր համոզել, որ հայտարարություն տան այդտեղ միասնական այդ 7-նյակները։ Ամենայն դեպս մեծ սա տարօրինակ պատերազմ է ինչ որ տեղի ունենում եւ մեծ դժողներ կան վերջը հանրությունն է, որ սովորական մարդն է, որ ինչ որ ասել են 17 միլիոն իսրայելացիները 17 միլիոն ժողովուրդ ինչ որ ապրում է այդտեղից հեռանան։ Հիմա պատկերացրեք հիվանդներ կան այդտեղ չեն կարող գնան, միտեղ չունեն որ գնան։ Դրանց մեջ նաև հայերը, ինչ որ Թեհրանում բնակիչներն են հայերը այդտեղ են մեծամասնություն հայերը հիմա Իրանում գտնվում են Թեհրան քաղաքում։ Ինչ կլինի իրենց վիճակը մինչ հիմա չենք լսել, որ եթե հայերը ինչպես են տուժել, մեր այնտեղ դպրոցները, եկեղեցիները, միությունները եւ ժողովուրդը արդյոք տուժել է թե ոչ, տեղեկություն չկա։ Հույս ունենք, որ իրենց վնասներ չհասնի, որովհետև մեծ տարբերություն կա այս երկու երկրի պատերազմի միջև։ Իրանը 350 հրթիռ է ուղարկել դեպի Իսրայել, պատկերացրեք, Իրանից դեպի Իսրայել։ Իսկ Իսրայելը օդանավով գնում է շենքի վրա, ռումբը գցում է այդ շենքի կամ այդ տարածքի վրա ռումբ է գցում։ Մեծ տարբերություն կա, որ դուք հեռավորությունից ռումբ ղրկեք, որ այդ 350-ից մեծամասնությունը 300-ը օդի մեջ վերածրել է Իսրայել։ Եվ ասացի հեռավորությունից է գալիս, թեև վնաս է այնտեղ Իսրայել նաև վնաս է կրել, բայց տարբերությունն է, մեծ տարբերություն է, որ օդանավը գալիս է ռումբը լրիվ թափում է այդ տարածքի վրա, անհավասար վնաս է այդ երկուսի աշխատանք։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ այս մասին, Immigration Enforcement-ի կամ գործադրելու անօրինականներին հանում են, տեսնենք ինչ փոփոխություն եղավ նախագահ Թրամփը, ինչ է առաջարկել, ում չհանեն, ով աշխատում է, որտեղ չհանեն իրենց։ Այս ծրագիրը հովանավորում է Մարգարյանյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում։ Եթե դուք մի բնակարանում եք ապրում, վարձակալ եք, դա կլինի ապարտման կամ կլինի առանձնատուն։ Այդտեղ միջատներ կա, մրջուն կա, մուկ կա, դա բնակելի չի։ Ձեզ պետք է ինչ-որ վճարեն եք, հետ վերադարձնեն, այդ վարձը ինչ-որ տվեն եք։ Դուք ոչինչ չեք վճարում, խորհրդակցեք այս փաստաբանի հետ, երբ որ կարողացավ գումարը վերցնի, հետո իրեն կվճարեք։ Հեռախոսահամարը այստեղ անպայման զանգարեք։ Դոկտոր Բարսեղյան եւ Մահտեսյան ատամնաբույժներն են հովանավորում։ Հեռախոսահամարը տեսնում եք այստեղ 372 East Olive փողոց Բրբանկում է, բայց անմիջապես Գլենդելի հարևանության։ Գլենոքս եւ
Ալիվ փողոցի ճիշտ հատման կետում է գտնվում այս ատամնաբուժարանը։ Vivaldi Venues եւ Catering ովանավորում է ծրագիր։ Vivaldi Venues Catering 3 սրահներ ունի, 300, 150 եւ 120 տարողությամբ։ Հարսանիք կնունք նշանտրեք եւ նաեւ հոգեհաց պիտի տակ կարող եք կատարեք այդտեղ, իսկ ամեն օր ճաշ են առաջարկում, ռեգլամի մեջ տեսեք 5 հոգու համար ճաշ են առաջարկում, բայց ճաշը շատ մեծ է, 5 հոգուց շատ ավել մարդ կարող է բավարարվի այդ ճաշով։ Դոկտոր Թավանսի աչքի վիրահատող մասնագետ է, եթե լենզ պիտի տեղադրեք, ագնոցի կարիք ունեք, աչքի ջուր է ուզում, որևէ հարց աչքի հետ, զանգարեք այս հեռախոսահամարին, ժամադրություն վերցրեք այս մասնագետի հետ։ M&M Liquor Market հովանավորում է ծրագիրը, սա մարքետ է, նաև խմիչք է վաճառում։ 10% զեղչ եք ստանալու, եթե 30% եւ ավելի առևտուր անեք այդտեղ։ EBT քարտը ընդունում են 1951 West Glenox փողոցի վրա է գտնվում, կվերադառնա։ Վերջին օրերից immigration-ի բերումով, գիտեք, մանավանդ նախագահ հրաման է տվել, որ կենտրոնանան դեմոկրատ նահանգները, որով այստեղ sanctuary city, ապաստարան կենտրոն է անօրինականների համար, այսպես են հայտարարել Լոս Անջելեսը, Կալիֆոռնիայի մեծ մաս քաղաքները եւ դեմոկրատական նահանգները այսպես հայտարարեն։ Իսկ նախագահը տեսնում է, որ բոլորին հանելը դժվար կլինի։ Օրինակ, այս երկրում մեծ հողագործություն կա, մեծ ընկերություններ են, որ աշխարհը կերակրում են, այսպես ցորենով, կարիով եւ այլն, հողագործություն այստեղ շատ տարածված է, մեքենայացված է, եւ ասացին, որ նրանք, որ ուրեմն հողագործությամբ աշխատում են, չգնան այնտեղ անօրինական փնտրեն, ձերբակալեն, երկրից վտարեն։ Հոթելներում նաև ինքը նաև հոթելի տեր է, գիտեք, Թրամփը Լաս Վեգասում հոթել ունի, հոթելներ ունի, Նյու Ջերսի ունի, Ֆլորիդա ունի եւ ուրիշ տարածքներում հոթելներ ունի։ Սովորաբար հոթելներում եւ այլն անօրինականներ այդտեղ աշխատում են, գումար են ստանում, հիմա եթե full time չեն, part time են աշխատում, մաքրություն եւ այլը, այդպես եւ ռեստորանները, ասած որ չգնան, այսինքն այս ոստիկանությունը ինչ որ immigration-ի հարցով գնում է, ձերբակալում է երկրից հանելու համար, ուրեմն այս 3 կենտրոնները բացառվում է, չեն գնալու, այսպես տեսնում եք նախագահի հրամանը, անցնենք առաջ եւ նման ձերբակալություն այդ կենտրոններում չի լինելու, բայց ասացի ավելի շատ հիմա տեսնում եք այսը կամ ոստիկանությունը այնտեղ չի գնա, սա նախագահի նոր հրամանն է այդ բերումով եւ հիմա փազ կամ չեն հանելու երկրից այդ մարդկանց, որ այդ 3 տեսակ բիզնեսներում աշխատում են, ինչ որ բացատրում է նախագահը այստեղ։ Ես հիմա ուզում եմ շարունակել խոսել Նյու Յորքում, երբ որ մեկը գնում է դատարան կամ օդանավակայան է գնում, գիտեք, այնտեղ մեքենա է տրված, ասում են ինչ որ կրպան կա դիր այդտեղ եւ հետո դու ինքդ արի մեքենա այդ անցիր միջից, մետեք։ Այստեղ մեկ հոգի գալիս է, ասում են հանիր, դանակը հանում է, սկսում է ոստիկաններին հարվածել կամ փորձում է վնաս հասցնել կամ սպանել։ Ամենայն դեպս այնտեղ ոստիկանությունը, security-ին, այսպես տեսնում եք 911 մեկը զանգում է New York Police Department, այդ փողոցը, մի փողոցի վրա աֆիսերին ասում է տանակով հարվածել են, այսպես գալիս են հետո, տեսնում եք այդտեղ հիմա, չգիտեմ, տեսնում եք կարողանում են մյուս կենտրոններից ոստիկանները կան եւ անձին ձերբակալում են, այսպես տեսնում եք Նյու Յորքում տեղի ունեցող դեպքը այսօրվա, իսկ նույն դատարանում ինչ որ Harvey Weinstein-ը նաև Նյու Յորքում այս նույն դատարանում ինչ որ քիչ առաջ այդ դեպքը ցույց տվի պատահերներ էր,
այս դատարանի մեջ էր եղել անցյալ շաբաթ, սա մեծ պրոդյուսեր էր, մեծ հարուստ էր եւ 30-ից ավել կանայք դատ բացարին իր դեմ, որ բոլորին երբ որ ֆիլմ պիտի պատրաստեր, ասում էր պետք է իրեն այդ հարաբերություն ունենան, որպեսզի թույլ տա որ այդ ֆիլմի մեջ լինի եւ իրենց հայտնի կդառնան եւ այսպես դրանց մեջ նաեւ այս նահանգի նահանգապետի կինը դատարան էր եկել, այդ դատարանն եկել էր։ Հիմա նաեւ նույն դատարանում անցյալ տարի Թրամփին այս նույն դատարանում ինչ որ ասացի անձը եկել էր տանակով արվածել էր, Թրամփի դատավարությունը այստեղ էր տեղի ունենում ամիսներ, այստեղ էր տեղի ունենում, սա Նյու Յորքի հայտնի դատարաններից է, ինչ որ այդ անձը դեռ հայտնի չէ, ինչու համար է եկել այդտեղի security-ին հարվածում էր, անհայտ է սա։ Ես ուզում եմ խոսել Purdue ընկերությունը, որ տեղի ամենամեծ ընկերություններից մեկն էր, OxyContin, այդ տեղը, որ ուժեղ թմրեցուցիչ է, հզոր թմրեցուցիչ է, այս OxyContin-ը թմրեցուցիչ էր, եւ մեղադրեցին տերերին OxyContin-ը, որ մի ձև է պատրաստել, որ մարդիկ ուրիշներ, երբ որ օգտագործում են, մոլի են դառնում սրան, եւ ուրիշներ, որ ուրիշ տեղեր թմրեցուցիչ են օգտվում, այս տեղը օգտվում են, բժիշկները գումար էին առել եւ գրում էին իրենց եւ տանում էին այս տեղը օգտվում են։ Ամենայն դեպս տերերին դատի տվին եւ այդ ժամանակ որոշեցին, որ այդ ուժը լինի 4 բիլիոն դոլար, բայց տերերին այդ ընկերության տերերին դատի չտան։ Եվ հիմա հետո նորից որոշ բոլոր նահանգները 49 նահանգներ դատը միասին բաց էին արել։ Sackler ընտանիքներ, որ բիլիոնատեր են եւ հետո նորից այդ ուժի համար բանակցություն տեղի ունեցավ եւ Purdue-ն 7.4 բիլիոն պետք է գումար տա, բայց տերերին դատի չեն կանչելու։ Ես ուզում եմ նաև շարունակել խոսել, ձեզ ասենեի Հնդկաստանում մի օդանավ շարունակենք, օդանավ բարձրանալիս պայթում է, վայր է ընկնում, տեսնում եք հրդեհը, անձը այստեղ քայլում է գալիս է, եթե ուշադիր լինեք, քայլում է գալիս այդ հրդեհի միջից, քայլում գալիս է, տեսեք այդտեղ մեկ հոգի են հեռվից գալիս է, շատ թեթև վնասներ է ունենում երեսին, ձեռքի վրա եւ այսպես այս նոր վիդեոն է մյուս անկյունից, որ եկել է եւ այսպես բախտավոր է եղել, որ 787-8 տեսակի օդանավ էր, 275 հոգի հրդեհում են, դրանց մեջ նաև իր եղբայրը, այստեղ տեսնում եք անձը որ փրկվել է, ինքը քայլել է այդ եւ եկել է, բայց եղբայրը նաև մահանում է այդտեղ։ Ես ուզում եմ խոսել Zep բանդի մասին, որը շարունակենք, որ այս մի տեղը նաև ցուցադրենք, որպեսզի բարձ լինի, այս տեղը գիտեք սրսկում են, նիհարում են, նաև երբ որ անձը նիհարում է, շաքարախտ եւ ուրիշ հիվանդություններ ավել իջնում է կամ մեղմանում է կամ այդպես խիստ չի տանջի անձին, այս տեսնում եք այսպես ասեն են, որ սա թանկ տեղ է, որ անգամ եթե ինշուրենս չունի $500 եւ ավելի կարող են տրամադրեն նրանք, որ ցանկություններ իրենց կշիռը իջեցնելու, գինը այդպես պակսեցնելու են, որպեսզի բոլորը կարողանան օգտվեն այս տեղից։ Նաև ես ուզում եմ հիմա խոսել այսօր ցույցերը տեղի ունենում, բայց ոչ ոք չի ձերբակալվել։ Մինչև 3 շատ ձերբակալություններ էր լինում։ Ուրեմն այս 3 գիշեր, այսինքն որ ասել էին ժամը 8-ից մինչև 6 downtown Los Angeles որոշ տարածքներում, կենտրոնական տարածքում ոչ ոք չպիտի կար։ Ուրեմն ոչ ոք չի ձերբակալվել 3 գիշեր եւ այդ բերումով փոխարեն 8-ից առավոտյան 6 լիներ, հիմա 10-ից 6 են դարձել, որ պարբերաբար
բարձրացնեն ժամը, որ բերեն նորմալի։ Իսկ Թրամփը ասել է, որ ICE կամ Immigration-ի ոստիկանության ավել շատ Լոս Անջելեսում կատարելու են աշխատանքներ դեմոկրատական շատ տարածքներում, որտեղ նրանք են, որ անօրինականներին ապաստարան են տալիս դրա համար կենտրոնանալու է այդ քաղաքների վրա։ Ես հիմա ուզում եմ ցույց տալ այստեղ, շարունակեմ։ Տեսնում եք, սա անցյալ օրեր խիստ Riverside-ում շաբաթ օր տեսնում եք, մեկ մեքենա այդտեղ էր, հետո մարդիկ մեքենային հարվածում են, այդ վարորդը այսպես բրթելով գնում է, տեսնում եք հիմա, որովհետև վախեցավ, որովհետև ամբողջը իրեն մեքենայի վրա հարվածում էին, դրանից էր, թե դեմ էր այս մարդկանց, դեռ հայտնի չի, ոստիկանությունը փնտրում է վարորդին գտնի, մեկ հոգի վիրավորվում է, իսկ ուրիշները օքեյին, այսպես տեսնում եք տարբեր տարածքներ տեղի ունեցող այս վերջին օրերից Riverside, ուրիշ տարածքներ, այսպես ցույցերը տեղի են ունենում, մասամբ մեղմացած է եւ այսպես տեսնում եք զինվորականներ պետք է շարունակեն այստեղ Upland, մեզ մոտ այս Upland-ում տեղի ունենում Huntington Park, համենտեղ Home Depot-ի շրջապատը հիմա շատ են գնում, որովհետև գիտեն այս անօրինականները սովորաբար գնում են այդտեղ, որովհետև մարդիկ գալիս են իրենց տանում են շինարարության այլ աշխատանքի համար cash են վճարում, դրա համար կարևոր չի social security ունեն կամ չունեն, դրա համար այս immigration-ի ոստիկանությունը շատ այս տարածքներում է հիմա փնտրում, որ անօրինականներ գտնի։ Ես պիտի դադարվեցնեմ, երբ վերադառնամ դադարից, պիտի շարունակեմ նյութը այդ ժամանակ Scott Wiener մեկ սենատոր է Կալիֆոռնիայի, դրա մասին խոսեմ, տեսնենք ինչ էր ասում այսօր եւ ինչ է բանաձևը ուզում առաջարկի Ռաֆի Զմարքետը վանավորում է ծրագիրը, եթե դուք ժամանակ չունեք ճաշ պատրաստելու, պատրաստի ճաշ են առաջարկում կամ առաջարկում է Ռաֆի Զմարքետը 324 սատ Գլենոքս փողոցի վրա Բրբանկում է գտնվում, նաեւ նպարատուն է ինչ որ հարկավոր է այդտեղից կարող եք վերցնել Court Furniture-ով վանավորում է ծրագիրը Court Furniture ամենա երբ բոլոր խանութները նկատի առնենք, ամենախոշոր ֆուրնիչերի խանութն է, 100 խանութ ունի Ամերիկայում Court Furniture-ը, 339 նոր Central փողոց եւ Մրթելի հատմանկետում է Գլենդելում, իսկ Orange County-ում խանութներ ունի, նաեւ Santa Ana եւ Ամերիկայի տարբեր քաղաքներում, այնտեղ նոր mattress, եթե պիտի գնեք, այդտեղ այցելեք, նաեւ ունի գրասեղան, սեղան աթոռներ, Անդրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում ծրագիրը, եթե ավտովթար եք ունենում, կամ bankruptcy պիտի ֆայլանեք, հրդեհ է տեղի ունեցել ձեր տանը, կամ աշխատատեղիում զանգարեք այս հեռախոսը համարին պաստառի վրա երևացող կվերադառնա։ Մեկ սենատոր Scott Wiener անունով ասում է, որ այս Immigration-ի ոստիկանները երբեմն տարական հագուստով են, սա սենատորն է, երկար ժամանակ է սենատորը Կալիֆոռնիայի, սա նահանգային սենատոր է, ասում է, որ այս Immigration ոստիկան տարական հագուստով գալիս են ոստիկանի հագուստ, տեսեք ոստիկանը կապույտ հագուստ ունեն կամ այսպես քրեմ հագուստներ ունեն կամ զինվոր են եւ այլն մարդիկ կարողանում են տարբերեն, բայց նրանք տարական հագուստով գալիս են, badge չունեն, որովհետեւ անձը չի մնում, այս ոստիկան է, թե ուրիշ մարդ է կամ կող է, այդպես ասում են, ուրեմն պետք է ուզում է ինքը բանաձև առաջարկի, օրենքի վերածի, որ պետք է անպայման ունենան իրենց հետ, անունը իրենց վրա լինի, իսկ իրենց կողմից մեկ ուրիշ սենատոր ասում է, որ եթե այդպես է լինում, մարդիկ նկարում են իրենց եւ հետո գնում են իրենց տեսեն որտեղ են ապրում, գնում են վնաս հասցնեն ընտանիքին, իրեն բողոքում են ինչ որ ինքը ուզում է անցկացնել։ Հիմա ամենայն դեպս ինքը առաջարկում է անցնենք առաջ եւ շուտով դա ներկայացնի տան մեջ այդ սենատի մեջ Կալիֆոռնիայի
դրա մասին պետք է խոսեն։ Տեսնում եք այստեղ այս ոստիկանները եկել են մեկին ձերբակալել են հասարակ տարեկան շորով է, ոչ մեկը ոստիկանի շոր չունեն, տեսնում եք այդ կնոջը ձերբակալեցին, ոչ badge կա, ոչ ուրիշ։ Այս Scott Wiener սենատորն է, որ այդ առաջարկությունը բանաձև ուզում է, մեկ ուրիշ սենատոր նաև իրեն տեսնում եք այստեղ եւ տեսնում եք որոշ ոստիկաններ վրա անկրած է, օրինակ սա գրված է FBI եւ այլն, մյուսը գրված չի եւ դրա համար ասում է որ պետք է անպայման ունենան ակուստի վրա իրենց այդ badge ունենան եւ հայտնի լինի անձին, որ սա իրավունք ունի։ Իհարկե, ասում է բացառություն կլինի, տեսնում եք այստեղ ինչ որ տեսնում եք SWAT team-ն է, որ գնում է երբեմն միտեղ ոստիկանությունը գնում է մեկ անձրացան ունի, ատրճանակ ունի, յուրահատուկ փորձառություն ունեցող ոստիկան են բերում, ասում են նրանք հարկավոր չի որ անուն եւ այլն badge-ը երևա, բայց մյուսները պետք է ունենան, ասում է այս սենատորը։ Ես ուզում եմ բենզինի մասին խոսեմ մի քիչ, մինչ հիմա մի քիչ իջել են, հիմա նորից թանկանալու է այս Իրան-Իսրայելի պատերազմի հետևանքով շարունակենք, տեսնում եք մի քանի սենտ, երկար ժամանակ էր բենզինի գինը չէր բարձրացել, մի քանի սենտով բարձրացել էր, LA County միջինը տեսնում եք, Orange County եթե ապրում եք միջինը այս է եւ Riverside County ամենաիժանն է համեմատական, տեսնում եք միջինը $4.46 է, բայց թվում է այս պատերազմի հետևանքով ինչ որ տեղի ունենում դա գինը բարձրանալու է մինչև 50 սենտ գինը բարձրանալու է, իհարկե բարբերաբար է բարձրանալու, բայց եւ այնպես գինը դժբախտաբար այս պատերազմը մեր վրա նաեւ ազդեցություն է ունենալու, ինչպես այստեղ առայժմ սա է, բայց ավել պիտի վճարեք ժամանակ առ հետո։ Ես մի տաթար վերցնեմ, երբ հրատարակամ տաթարից խոսեմ սպեկտրումի մասին, իսկ ծրագիրը հովանավորում է, դոկտոր Էբրահիմը հովանավորում է ծրագիրը, եթե թաթի վրա թաթի տակ վերք է լինում ծեր, քայլում եք շնչասպառ եք լինում, զանգարեք այս հեռախոսահամարին ժամադրություն վերցրեք։ Գլենդելում 616 իսկ Գլենոքս փողոցի վրա է գտնվում։ Hollywood Piano-ն է հովանավորում ծրագիրը 1928 թվականից Hollywood Piano-ն աշխատում է ամենամեծ դաշնամուրի խանութն է Pasadena-ում է, բայց անմիջապես Գլենդելի հարևանության։ Սոնաֆե տարեցների կենտրոնն է հովանավորում ծրագիրը, իրենք բաս ունեն, մինի բաս ունեն, ձեզ կտանեն ու կվերադարձնեն, այնտեղ կարող եք շփվել ձեր հասակակիցների հետ, զբաղվեք խաղերով։ Անաշե Գիֆտը հովանավորում է ծրագիրը, որ ձեզ է առաջարկում սուրճ պատրաստելու երկու տեսակ ապակիով նաև ունեն եւ սա ընդամենը իջեցրել $9.99 Անաշե Գիֆտ գտնում 1937 West Glenox փողոցի վրա կվերադառնա։ Spectrum-ը, որ մեր շրջանի ամենամեծ cable company-ն է, ինչ որ ես հիմա այս ծրագիրը, գիտեք, Spectrum-ի դուք դիտում եք 384 ալիքը եւ 1623 ալիքով, նաեւ այդ Spectrum-ի վրա է հեռարձակվում մեր Hi-Vision-ը, որ շանթ Հայաստանից միացնում է ձեզ։ Spectrum-ը ամենայն դեպս ամենախոշոր ընկերություններից է այս շրջանի տելևիզիոնի, քեյբլի, տելեֆոնի եւ ուրիշ այսպես հիմա մարդիկ գնում են այնտեղ իրենց այդ քեյբլները կտրատում են եւ գողանում են, որովհետեւ copper այսպես բղինձ կա այդ քեյբլների մեջ, վայրների մեջ, թելերի մեջ բղինձ գոյություն ունի, գողանում են, այսպես տեսնում եք կտրեն են, թափեն են, գող գալիս է տանում են, բայց հարյուրավոր, հազարավոր մարդ ուժում է, իր կապը կտրվում է։ Ուրեմն առաջ տեսնում եք ինչքան կտրեն են եւ
փնտրում են տեսեն ովքեր են, որ այս իրենք մի քանի դոլարների համար տասնյակ հազարավոր վնաս են հասցնում եւ տասնյակ հազար մարդ հնարավորություն չի ունենում տելեֆոն, չի ունենում TV եւ այլն այսպես 25000 նվեր են առաջարկում reward տեսնում եք այստեղ որպեսզի կարողանան այս հեռախոսահամարը ներքևում տեսնում եք 838 404 8477 կամ 404 tips եթե լուր ունեք զանգահարեք $25000 նվեր սպասում են նրան որ կարողանա Spectrum-ին օգտակար լինի ձեր անունը կարող եք պահել չհայտարարել անգամ չեն հայտարարելու եթե դա է ձեր ցանկությունն է ծրագիր եկավ իր ավարտին ցես կհանդիպեմ վաղը մի շնորհանք